Բարի նույն մեր սիրելի հայր, շարունակում են Գուրգեն Կարապետյանի աշխարհաճանաչում աշխատության, տիեզերքը և մենք, գրքի, մեր 8-րդ հաղորդումը։ 19-րդ դարից սկսված շատ են խոսել ու գրել հնագույն ոչնչացած քաղաքակրթությունների մասին, որոնք գոյություն են ունեցել մինչև այժմ շարունակվող քաղաքակրթությունը։ Չնայած հնագույն այդ քաղաքակրթությունների գոյության ապացույցներ չկան, բայց կարող ենք համոզված պնդել, որ այդ քաղաքակրթությունները ոչնչացել են, որովհետև հակադրվել են ավելի մեծ համակարգ հանդիսացող երկրագնդի ձևավորած օրենքներին։ Սա նախազգուշացում է այժմյան ողջ մարդկային համակարգին, քանի որ այժմ էլ մարդկությունը մոտենում է այն արգելված սահմանագծին, երբ մարդկությունը խախտում է բնական օրենքներն ու օրինաչափությունները և որպես պատիժ կարող է ոչնչանալ։ Ցանկացած համակարգ իր որակական և քանակական հատկություններով կազմավորվում, ձևավորվում է, կախված իր մաս կազմող համակարգերի որակներից ու քանակից։ Այս օրենքը գործում է նաև կենսոլորտ համակարգում և նրա մասը կազմող բուսական, կենդանական, առանձին տեսակների, նաև մարդու պարագայում։ Բոլոր կենսաբանական օրգանների հիմքում դրված է կենսաբանական, սոցիալական ու աստվածային նախասկիզբերը, բայց եթե մյուս կենդանիների ու բույսերի զարգացման հիմքում առաջնայինը կենսաբանականն է, հետո սոցիալականն ու աստվածայինը, ապա մարդու պարագայում առաջնայինը սոցիալականն ու աստվածայինն է, հետո միայն կենսաբանական կավը։ Մարդը և մարդկային հասարակությունը, այսինքն մարդկային սոցիալական հարաբերությունները ձևավորվել են միաժամանակ, այլ պարագայում կենսաբանորեն անպաշտպան մարդը ի վիճակի չէր լինի ոչ միայն գոյատևել, այլև տարածվել երկրագնդի փաստացի բոլոր բնակլիմայական գոտիներում և պայմաններում։ Մարդը կտրված չէ կենդանական աշխարից, և տեսնում ենք, որ ինչպես մարդկային խմբերում գոյություն ունեն արական ու իգական հանրություններ, այնպես էլ դա կա կենդանական աշխարում, որոնց միջև հակասությունն ու պայքարը արյունահեղ է։ Այժմ տեսենք Գուրգեն Կարապետյանի աշխարհաճանաչում գրքից «Անհատն ու հասարակությունը» գլուխը։ Մեր հիմնական թեմայի քննարկումից դուրս է եկել խնդիրը, թե երբ է ձևավորվել մարդը, այսինքն այն կենսաբանական տեսակը, որը ի տարբերություն մյուս կենդանիների ընդունակ է ոչ միայն յուրացնել բնության բարիքները, այլև իր կարիքներին համապատասխան ձևափոխել բնության բարիքներն ու իր շրջապատը։ Մարդը միակ երկրային արարածն է, որ ունի արարման ընդունակություն, որի համար էլ հպարտորեն մարդը համարում է, որ Աստված մարդուն արարել է իր պատկերով։ Ըստ լուրերի, երկրագնդի տարբեր վայրերում հայտնաբերվել են այնպիսի գտածոներ կամ մարդկային գործունեության հետքեր, որոնք հայտնագործողների կարծիքով ունեն մի քանի 100,000-ից մինչև միլիոնավոր տարիների հնություն։ Եթե այս տեղեկությունները ճշմարիտ են, կնշանակի, կամ դրանք արտերկրային քաղաքակրթության հետքեր են, կամ էլ երկրի վրա եղել են այլ հնագույն քաղաքակրթություններ, որոնք ոչնչացել են։ Երկու դեպքում էլ չկա հակասություն այդ փաստերի և մեր վերևում բերված ուսումնասիրությունների հետ։ Առաջին բնական մարդկանց հետքերը, որոնք հայտնաբերվել են, ամենաքիչ ունեն 40-45,000 տարվա հնություն։ Եթե հաշվի առնենք, որ այժմյան քաղաքակրթությունը ամենաշատ ունի 13-14,000 տարվա պատմություն, չի բացառվում, որ մեզանից առաջ զարգանային և ոչնչանային մի քանի քաղաքակրթություններ, որոնց հետքերն այժմ հայտնաբերվում է։ Եթե եղել են ավելի հին քաղաքակրթություններ, կարող ենք համոզված ասել, որ այդ քաղաքակրթությունների ներքին զարգացումները ինչ-որ փուլում հակասության մեջ են մտել զարգացման այն ծրագրի հետ, որը մշակել է երկրի ինֆորմացիոն դաշտը։ Այս այն դեպքն է, երբ մասի, մեր դեպքում նշված քաղաքակրթությունների զարգացումը հակասության մեջ է մտնում ողջ համակարգի հետ, և ամբողջը իր զարգացումը ապահովելու համար ստիպված է ոչնչացնել իր մասը կազմող համակարգը, որը խանգարում է ընդհանուրի զարգացմանը։ Սա նույնպես ապացույց է, որ այժմյան մարդկությունը, որպես մեկ ընդհանուր համակարգ,
պետք է հիշի, որ ինքը մի մասն է ավելի մեծ համակարգի, եթե չի ցանկանում արժանանալ իր նախորդների ճակատագրին։ Մեր քննարկման նպատակը հասարակության զարգացման օրինաչափությունների ուսումնասիրումն է, որի սկիզբը պետք է համարել մարդ բանականի ծնունդը։ Ամեն մի կենսաբանական տեսակ, որպեսզի կարողանա շարունակել իր գոյությունը, բնության կողմից օրսված է սերնդի պահպանման վնասդով։ Ցանկացած կենդանի որոշ ժամանակ հոգետանում իր սերնդի մասին։ Այդ շրջանում հասուն ներկայացուցիչները գնում են ցանկացած զոհաբերության, սերնդի անվտանգությունն ու առողջ հասունացումը ապահովելու համար։ Հիմնականում ավելի ամուր է կապը մոր և ձագի միջև։ Այս մեխանիզմը, ըստ գիտնականների մեծ մասի, իրականացվում է հոտի միջոցով։ Ծնված ձագերը օժտված են իրենց հատուկ հոտով, որը հիշում է մայրը, և այդ ճանապարհով իրականացվում է նրանց շփումը։ Ձագի հոտը պահպանվում է այնքան ժամանակ, քանի դեռ ձագը զգում է մոր կարիքը։ Ձագի վերջնական ձևավորումից հետո այդ հոտը վերանում է։ Այդ պահից սկսած կտրվում է նրանց միջև կապը, և մայրը կարող է անհրաժեշտության դեպքում անգամ ոչնչացնել նրան։ Չնայած սրան, պետք է կարծել, որ ոչ միայն արյունակից կենդանիների, այլև ողջ պոպուլյացիայի ներսում պահպանվում է որոշակի ներքին կապ։ Ապացուցված է, որ երբ որևէ տարածքում վտանգ է սպառնում որևէ պոպուլյացիայի, նրա ներսում ավելանում է ծնելիությունը։ Օրինակ, երբ շենքի մի մասում թունավորում են մկներին, ապա մյուս մասերում տեղի է ունենում մկների թվի արագ ավելացում։ Նախ առանց ներքին կապի դժվար է պատկերացնել, թե ինչպես է կարողանում մի քանի կիլոմետր հեռավորությունից արում գտնել իր զուգընկերոջը։ Մենք վերևում նշեցինք, որ մարդը ունի նաև կենսաբանական ծագում, և նշված երևույթները պետք է որ հատուկ լինեն նաև մարդուն։ Հավանաբար մարդու և կենդանու նմանությունն է հաշվի առել Պլատոնը, գրելով, որ մարդը փետուրների զուրկ երկու ոտքի վրա կանգնող կենդանի է։ Իրականում այս սահմանումը, եթե չասենք բացարձակ սխալ է, ապա միայն տալիս է մարդու արտաքին, ոչ որոշակի նկարագիրը։ Մարդը կենսաբանական զարգացման բարձրագույն աստիճանն է, դրա հետևանքով բազմաթիվ վնասներ, որոնք հատուկ են կենդանիներին, մարդու մոտ կամ ոչնչացել են, կամ էլ գտնվում են քնած վիճակում։ Վնասների մի խոշոր մասը մարդու մոտ ենթարկվել է այնպիսի մեծ փոփոխությունների, որ հնարավոր չէ գտնել զուգահեռներ կենդանական աշխարհում։ Այդպիսի կարևորագույն վնասներից է մայրական վնասը և պոպուլյացիայի ներսում անդամների միջև կապի վնասը։ Մայրական վնասը վերափոխվել է մայրական սիրո։ Բազմաթիվ են օրինակները, երբ մայրը տարիներ հետո կարողացել է ճանաչել իր երեխային, որին կորցրել էր նոր ծնված ժամանակ։ Արյունակից ազգականները, հատկապես երկվորյակները, իրենց ամբողջ կյանքի ընթացքում չեն կորցնում իրենց ներքին կապը և հազարավոր կիլոմետրեր հեռվից զգում են իրար։ Իմ կարծիքով մարդու ձևավորման այժմյան ընդունված տեսության ամենաչելուցված խնդիրը մնում է նրա ձևավորման սկզբնական փուլը։ Ողջ կենդանական աշխարհում առաջին հայացքից չկա ավելի անպաշտպան կենդանի, քան մարդն է։ Մարդը միակ կենդանին է, որ չունի արտաքին պաշտպանական շերտ, խիստ մազածածկույթ, թեփուկներ, պատյան և այլն, որով մարդը դառնում է խիստ խոցելի ոչ միայն արտաքին ֆիզիկական բացական ազդեցություններից, այլև բնակլիմայական տատանումներից։ Չնայած դրան, մարդը ոչ միայն կարողացավ գտնել իր տեղը, այլև միակ կենսաբանական բարձրակարգ կենդանին է, որ բնակվում է երկրագնդի բոլոր կլիմայական գոտիներում։ Ավելի անբացատրելի է, թե ինչպես կարող էր կենսաբանական օրինաչափությունների ձեռնելով շարունակվել մարդու տեսակը, երբ մարդու ձևավորումը ծննդից հետո շարունակվում է ավելի քան 5 տարի։ Ոչ մի կենդանի չի կարող գոյատևել, եթե ծնողը ստիպված լինի այդքան երկար ժամանակ զբաղվել սերնդի պաշտպանությամբ։ Մարդը պարկավոր կենդանիներից բացի հավանաբար միակն է, որ ծնվում է ֆիզիկապես չձևավորված։ Բնությունը մարդու սաղմնային շրջանի ձևավորման ճնշող ժամանակաշրջանը օգտագործում է
ներվային համակարգի և ուղեղի ձևավորման համար։ Եթե օգտագործվեր մյուս կենդանիների ձևավորման փորձը և մարդու ներվային համակարգին համապատասխան ձևավորվեր նաև ֆիզիկական օրգանիզմը, մարդը պետք է ծնվեր առնվազն 20 կիլոգրամ, որը նշանակում էր ծնողի մահը։ Ֆիզիկական անպաշտպան երեխայի ծնունդը նշանակում է, որ երեխան պետք է ծնվելուց հետո ունենա ոչ միայն ծնողի, այլ ավելի մեծ հանրության պաշտպանությունը։ Սրանից կարելի անել միակ ճիշտ եզրակացություն, որ մարդը և մարդկային հանրությունը իրենց ներքին ամուր կապերով ձևավորվել են միասին, իսկ անցումային փուլեր չեն եղել, ինչպես ենթադրում է Դարվինը։ Սոցիալական և էթնիկական խմբեր։ Կենսաբանական, սոցիալական և աստվածային հիմքերի ազդեցության տակ ձևավորվեց այժմյան մարդաբանական տեսակը։ Այս երեք ուժերը չեն գործում առանձին-առանձին, այլ լրացնում են իրար, կազմելով մեկ ամբողջություն և գործող համակարգ։ Կենսաբանական բոլոր տեսակների մոտ էլ կարելի է տեսնել նույն երեք հիմքերը, բայց ի տարբերություն մարդու, կենդանիների զարգացումը գլխավորապես ընթացել է կենսաբանական էվոլյուցիայի ճանապարհով, իսկ մյուս երկուսը հիմնականում եղել են ուղեկցող ազդեցություններ։ Այս երեք հիմքերի համագործակցության արդյունքի շնորհիվ ձևավորվել են ոչ միայն կենդանիների տեսակները, այլև այն հարաբերությունները, որոնք գործում են տեսակների ներսում և տեսակների միջև։ Բարձրակարգ կենդանիների ներքին և միջտեսակային հարաբերությունների տարբերությունը հիմնականում ձևավորվում է սոցիալական էվոլյուցիայի արդյունքում։ Սրա հետևանքով առաջացել են մենակյաց և խմբակային ապրելակերպով կենդանիներ, նաև խմբակային կենդանիների մոտ տվյալ կենդանու կառավարման հատուկ ձևը։ Կենսաբանորեն բարձրակարգ կաթնասունների մոտ արուները ավելի խոշոր են, նաև խմբերում ունեն իշխող դիրք։ Այդպիսի համախմբան լավագույն օրինակը կարելի է համարել առյուծների խումբը։ Պայմանականորեն այսպիսի կառավարման ձևը կոչենք արական։ Այսպիսի կառավարման հակառակ բևեռն է բորենիների համագործակցությունը։ Ոչ միայն էկ բորենիները ֆիզիկապես ավելի ուժեղ են, այլև բացարձակ իշխող դիրք են գրավում խմբի ներսում։ Բորենիները կենդանական աշխարհում առանձնանում են ոչ միայն նրանով, որ ունեն ընդգծված ապրելու իգական համակարգ, այլև էքերը, միայն էքերը, հերմոֆրոդիտ են, այսինքն ունեն արական սեռական օրգան, որը չնայած թերզարգացած է և չեն կարող էքերը իրար հետ սերունդ ունենալ, բայց կարողանում են էքերը իրար հետ ունենալ սեռական հարաբերություն։ Այսպիսի կառավարումը պայմանականորեն կոչենք իգական կառավարում։ Արյուծների ու բորենների վարքագիծը ուսումնասիրելիս աչքի է ընկնում այն, որ այս երկու տեսակները իրենց կառավարման ձևերով ոչ միայն հակառակ բևեռների են պատկանում, այլև խիստ թշնամաբար են տրամադրված իրար նկատմամբ։ Այստեղից կարելի անել եզրակացություն, որ բնության մեջ պայքար է ընթանում ոչ միայն կենսաբանական տեսակների, այլև կառավարման համակարգերի միջև։ Եթե ընդհանուր գծերով բնութագրենք կենդանիների շրջանում ձևավորված այս երկու կառավարման ձևերը, ստիպված ենք նշել, որ ահական կառավարման ժամանակ անհատների միջև ձևավորվում են ավելի հանդուրժողական հարաբերություններ և հերարխիկ կառավարման ձևավորումը հիմնականում ընթանում է առանց մեծ արյունահեղության։ Էքեր ունեն բավականին մեծ ինքնուրույնություն խմբի ներսում և հիմնականում նրանք են ընտրում իրենց զուգընկեր։ Մեծ մասամբ արուները էքերի հետ մասնակցում են նոր սերնդի դաստիարակությանը։ Իգական համակարգերում, հիմնականում բորենների մոտ, ոչ միայն արուները խիստ ստորադասված են, այլև առանձին էգզակերի միջև փոքր հասակից ընթանում է արյունահեղ պայքար։ Բորենի մայրը ինքն է արյունահեղ պայքար հրահրում իրեք ձակերի միջև, որը հիմնականում ավարտվում է մեկի հաղթանակով և մյուսների ոչնչացմամբ։ Այս ճանապարհով ձևավորվում է բորենիների հիերարխիկ կառավարման համակարգը։ Արական և իգական համակարգերի միջև մշտապես ընթանում է ազիչում պայքար, որը վերևում նշված երկու հակառակ բևեռների միջև մշտական ընթացող հակամարտության արտացոլումն է,
կենսաբանական ամբողջական համակարգում. Որքան էլ առաջին հայացքից թվա անհավանական, հաստ է, որ մարդկային ամբողջական համակարգում հազարամյակների զարգացման ընթացքում նույնպես ձևավորվել են արական և իգական ենթակա հանրություններ, որոնց քննարկումը թողնում ենք հետագային։ Առայժմ այսքանը, իմ սիրելի քույրեր և եղբայրներ, ցտեսություն մինչև մեր հաջորդ հաղորդումը։